Հունիսի 7-ին Հայաստանում սպասվող խորհրդարանական ընտրությունների նախաշեմին The Insider պարբերական ուշագրավ մանրամասներ է հրապարակել հայաստանյան ընդդիմադիր դաշտում Ռուսաստանի կողմից առաջադրվող թեկնածուների, նրանց ֆինանսական միջոցների և ռուսական հատուկ ծառայությունների հետ կապերի վերաբերյալ։ Ըստ հետաքննության Մոսկվայում Նիկոլ Փաշինյանի և Վլադիմիր Պուտինի միջև տեղի ունեցած սուր խոսակցության ժամանակ ՌԴ նախագահն ակնարկել է պրոռուսական ուժերին ընտրություններին թույլ տալու անհրաժեշտության մասին, թեև անուններ չեն հնչել, խոսքը վերաբերում է Տաշիր կոնցեռնի սեփականատեր, միլիարդատեր Սամվել Կարապետյանին, որը հիմնադրել է Ուժեղ Հայաստան նախընտրական բլոկը և հաղթանակի դեպքում հավակնում է վարչապետի պաշտոնին։ Էմալապատ ամաններից մինչև 41 միլիարդ դոլարի կայսրություն։ The Insider-ը մանրամասնում է, որ 1965 թվականին Տաշիրում նախկին Կալինինո քաղաքատիպ ավան ծնված Սամվել Կարապետյանն իր գործարար ուղին սկսել է էմալապատ սպասքի վաճառքով։ 1990-ականների սկզբին նա տեղափոխվել է Ռուսաստանի Կալուգա քաղաք և ընդունել ՌԴ քաղաքացիություն։ Այնտեղ նա հիմնել է Տաշիր բրենդը, որի ներքո կառուցել է խանութներ, ռեստորաններ, առևտրի կենտրոններ և աղյուսի գործարան։ Այնուհետև գործունեությունը տեղափոխելով Մոսկվա, Կարապետյանը դարձել է ՌԴ մայրաքաղաքի ամենախոշոր կառուցապատողների և դևելոպերների առաջին տասնյակի անդամ։ Ներկայումս նրա անձնական կարողությունը գնահատվում է 41 միլիարդ դոլար։ Նրա եկամուտների և ազդեցության հիմնական աղբյուրները կենտրոնացված են Ռուսաստանում, որտեղ Տաշիր հոլդինգը պետական հսկա Գազպրոմի խոշորագույն կապալառուներից մեկն է։ Բացի այդ, Կարապետյանին է պատկանում ռուսական Ֆորա բանկի բաժնետոմսերի 71,29%-ը, որը 2024 թվականի նոյեմբերին հայտնվել է ԱՄՆ ֆինանսների նախարարության պատժամիջոցների տակ։ Կապն ԱԴՑ-ի, ՖՍԲ-ի հետ և կալանավորումը Երևանում։ Պարբերականի ձեռք բերած տվյալների համաձայն դեռ 1999 թվականին Կալուգայում Կարապետյանի ստացած արտասահմանյան անձնագրի ֆայլում աշխատանքի վայր սյունակում ՌԴ ՆԳՆ-ի կողմից արված է եղել հատուկ նշում՝ Ից ՖՍԲ, ՌԴ ԱԴՑ տեղեկատվական կենտրոն։ Իրավապահների պարզաբանմամբ սա նշանակում է, որ տվյալ անձի ստուգման դեպքում պետք է առաջնահերթ դիմել ԱԴՑ-ին, ինչը բնորոշ է հատուկ ծառայությունների վերահսկողության տակ գտնվող օտարերկրացիներին կամ գաղտնի իրազեկիչներին։ Թեև Կարապետյանը նախկինում երբեք բացահայտորեն քաղաքականություն չէր մտել և զբաղվում էր միայն պաշտոնյաների և ուժայինների հետ կապեր հաստատելով, The Insider-ի աղբյուրը պնդել է, որ Կրեմլը նրան պարտադրել է ստեղծել Ուժեղ Հայաստան դաշինքը, խոստանալով միլիոնավոր դոլարներ ներդնել Փաշինյանի դեմ քարոզարշավում։ Գագիկ Ծառուկյան, քրեական անցյալն ու մոսկովյան ֆինանսավորումը։ Միևնույն ժամանակ The Insider-ը անդրադառնում է մեկ այլ ընդդիմադիր գործչի՝ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին, որը նույնպես պատրաստվում է ընտրություններին։ Թերթը հիշեցնում է Ծառուկյանի անցյալի մութ էջերը, նշելով, որ 1979 թվականին սովետական միլիցիայում ծառայելու տարիներին նա դատապարտված է եղել կողոպուտի և ռուս զբոսաշրջիկների խմբակային բռնաբարության համար, թեև ՍՍՀ փլուզումից հետո դատարանն արդարացրել է նրան։ Հոդվածում նաև շեշտվում է, որ 2004 թվականին Երևանում Փաշինյանի, այն ժամանակ Հայկական ժամանակի գլխավոր խմբագիր, Նիվա մեքենայի պայթյունի պատվերի մեջ Փաշինյանը մեղադրել էր հենց Ծառուկյանին, ինչը սակայն մինչ օրս պաշտոնապես չի ապացուցվել։ Ծառուկյանը, որն իր հիմնական կապիտալը ստեղծել է Հայաստանում, կոնյակի և կաթնամթերքի արտադրություն, Ռուսաստանում ևս ունի էլիտար կառուցապատմամբ զբաղվող 3 ընկերություն՝ Տիխիվս, Ժինվեստ և Էլիտստրոյ։ Նրա կուսակցությունը դեռ 2019 թվականին համագործակցության արձանագրություն էր ստորագրել Եդինայա Ռոսիայի հետ։ ՌԴ նախագահի աշխատակազմի արխիվների արտահոսքում պահպանվել են Ծառուկյանի անձնագրի պատճեն և 2017 թվականի ընտրարշավի ֆինանսական նախահաշիվները, ինչը ըստ The Insider-ի փաստում է, որ Կրեմլի հատուկ հիմնադրամներից նախկինում խոշոր գումարներ են հատկացվել Ծառուկյան դաշինքին, թեև այդ միջոցների մի մասը ամենայն հավանականությամբ յուրացվել է հենց մոսկովյան պաշտոնյաների կողմից։ Մամուլում և սոցիալական հարթակներում բուռն քննարկվում է Արցախի հեղափոխական կուսակցության առաջնորդ Արթուր Օսիպյանի կողմից վարչապետ Նիկոլ Փաշինյանին ներկայացված խնդիրը,
Թե Լեռնային Ղարաբաղին հատկացված գումարները մսխացներին ինչու պատասխանատվության չի ենթարկում։ Հանրային գործիչ Տիգրան Պետրոսյանը ոչ միայն կիսում է այդ պահանջը, այլև վկայել է, որ փաստեր է ներկայացրել, բայց պատկան մարմինները քրեական վարույթ չեն հարուցել։ Խնդիրն իրոք առկա է, բռնատեղահանված տասնյակ հազարավոր արցախցիներ բնակվարձի կոմունալ վճարումների հոգսի տակ են, իսկ Ստեփանակերտի ռազմաքաղաքական վերնախավի ներկայացուցիչները ոչ միայն ըստ պահանջի են ապրում, այլև ինչպես իրազեկ մարդիկ են պնդում, Երևանում եւ մարզերում ձեռնարկատիրական լայն գործունեություն են ծավալել։ Բայց ինչպես ռուսներն են ասում, մահակը երկու ծայր ունի։ Բոլորս էլ ականատես եղել ենք, թե պատասխանատու մամուլն ինչպես է արձագանքում Պաշտպանության բանակի որոշ զինվորականների դեմ հարուցված քրեական հետապնդմանը։ Տասնյակ օրինակներ կարելի է բերել, որ նրանք փորձել եւ փորձում են կասկածել անգամ լրտեսության մեջ մեղադրված Սարգիս Գալստյանի գործի անաչառությանը։ Հայտնի է Ստեփանակերտի եւ Մարտակերտի նախկին քաղաքապետերի գործը։ Նրանք մեղադրվում էին համայնքային գույքը տիրապետելու մեջ, եւ ինչ հետևեց։ Շուրջ 1 տարի փաստաբանները հոլովվում էին մի հարց. եթե չկա ԼՂՀ-ն, ապա այդ մարդիկ ում են վնաս պատճառել։ Հիմա ենթադրենք Հայաստանի քննչական կոմիտեն Արցախի նախկին X պաշտոնյայի դեմ քրեական վարույթ է հարուցում եւ նրան առաջադրում առանձնակի խոշոր չափերի յուրացման մեջ։ Փաստաբանական նույն հիմնավորումը, որ չկա ԼՂՀ-ն, ՀՀ-ն չի կարող պահանջատեր լինել, գործի չի դրվելու, գործի է դրվելու, թող ոչ ոք չկասկածի։ Ավելին, ընդդիմությունը, նրան աջակցող փորձագետները հայտնի Ռոբերտ Ամստերդամը աշխարհով մեկ տարածելու են, որ Նիկոլ Փաշինյանն Արցախի նախկին ղեկավարների նկատմամբ ինքնադատաստան է տեսնում։ Քարոզչություն է ծավալվելու, որ Արցախի ղեկավարների մի մասին Ալիևն է ապօրինի դատել, մյուսին Նիկոլն է դատում։ Եվ ինչու է Արցախի հանցագործներին պատժելու անհրաժեշտություն առաջացել հատկապես խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի փուլում։ Արթուր Օսիպյանի ձերբակալությունը, որի հիմքերը մեղմ ասած խնդրահարույց են, արդեն իսկ քաղաքական գործոն է դառնում։ Պատկերացնելի է, թե ինչ արձագանք կունենա Արցախի որևէ պաշտոնյայի նույնիսկ ՔԿ հրավիրելը։ 2016 թվականին մի շատ բարձրաստիճան պաշտոնյա պատմել է, որ երբ Սերժ Սարգսյանին հակաճառել է տարածքների հարցում, Հայաստանի նախագահը նրան հարցրել է խոշոր գումարներով վարկերի մասին, իսկ ինքը պատասխանել է. Ուրեմն եւ պատերազմական գոտում ապրեմ եւ մտածեմ վարկեր վերադարձնելու մասին։ Ահա այդպես, դարձյալ ռուսների օգնությանը դիմենք։ Վայնա, всё спишет։